ներում բեկում չունի ու հենց հիմա գնում եք զանգ բաժանվել։ Չէ, էլի, մենակ ոչ դա, իմ սիրտը դրան չի դիմանա։ Չէ, էլի, մենակ, ես զրիվ լուրջ եմ ասում, ու ես զրիվ հերիկա, որ ապահարսանիս պանջը հիմնավոր համարվի, նենց որ հենց հիմա այդ ունեցվածքի թղթերը վերցրու, որ գնում եմ զանգ սկիզենք։ Այսինքն էն, որ մեր տանը մուգ կա ու ես թակարդ եմ դնում, դա ապարզանի առիթը։ Ոչ, դու ես թակարդների իմ համար ես դրել։ Քո համար դրած լինեի, քո կողմում շարած կլինեի, քո կողմում ընդամենը երկու թակարդ էր, էն էր զուտ նրա համար, որ կրիսը դրանք տեսներ ու մտածեր, որ մյուս կողմում ավելի ապահովա ու գնարը կներ թակարդների մեջ։ Բայց ցածիպես ես դեց մտածեցի։ Ուրեմն մի կրիսը դու ես։ Ոք, ույ, ծավում է։ Դո։ Բա։ Լավ, ուզում ես դաժան, կլինի դաժան։ Ոք, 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 Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,